Հավատացյալներս դժվարություն ունենք աշխարհի եւ հոգեվորության մեջտեղը դեղ մնենք մենք եւ անոր համար ինչպես եղբայրս աղոթքի մեջ ասավ աշխարհը չենք կրնար վայելել սակայն հոգեվորությունն չենք կրնար վայելել եւ միջին ջամփամը ընդրածենք աղկադիկ խեղճուկ փերուշան եւ քիչ մը աշխարհը գվայելենք եւ թեև գսենք որ չենք ուզեր վայելել թերևս անոր գես կամ քարոս դոգոսնալ հոգեվորությունը գվայելենք եւ այսպես աղկադիկ ցանկ մը գաբրինք որ երբեք մեր թեմքերուն ուրախություն ժպիտ խաղաղություն անթորություն երբեք չերևիր եւ գարձեք թե այս թուղթը եփեսացիներուն ուղված թուղթը որ պիտի սերդենք ճիշտ մեզի համար է մեզի համար որովհետև այսօր դերոջը զավակներ ըստ Աստվածաշունչին հարուստ են բայց աղքատ կյանք մը գաբրին եւ եփեսացիներու թուղթը մեզի պիտի արթնցնե վերհիշեցնե մեր առաջվան սերը ինչպես հայտնության մեջ ալ երբ կգարտակ 7 եկեղեցիներուն կրված նամակով այդտեղ Եփեսոսի եկեղեցին գհիշվի գքնահատվի սակայն մեկ բան նկատողության գառնվի որ ցուն ով եկեղեցի առաջվան սերը թողուցիր որբեսի ավելի հասկանալի լա եւ սերդողության մտնոլորտի մեջ մտնենք երկու օրինակներ գուզեմ տալ որ հոգեվորապես մեր պատկերը կներկայացնե առաջինը դարիներ առաջ փոքր բադանիմը գտնվի քաղաքային փողոցներեն մեկուն վրա հյուծված անոթի եւ ամիջապես զինք գառնեն եւ հիվանդանոց կդանին գլվան գմակրեն գհակվեցնեն եւ ապա գնստեցնեն անգողինի մեջ եւ իրեն գբերեն փարավոր ընտրիկը ընտրիկի ափսեին վրա խոշոր փաշակը գատ կա այս բադանին աչքերը սևերած գաթին գնայի երազ է իրականություն է սակայն գդադամսի ցերկը գերգնցնե որ քավաթը առնե յետ գքաշե եւ ապա հարցում մը գհարցնե հիվանդաբահույներուն այս բոլոր քավաթը գրնամ խմել անշուշտ գրնաս խմել քուկ դեգսեն եւ մենք ալ սիրելի քույրեր եղբայրներ բոլոր քավաթը գրնան խմել սակայն քավաթեն հերու այնքան փերուշան ցանկ մը գաբրինք որ հոգեվորապես սովամա վիճակ մը գա այսօր հավատացյալներու ցանկի մեջ երկրորդ օրինակը 1916-ին Ամերիկայի մեջ Հետի Գրին անունով գինը գմահանա անիգա այնքան աղկադիկ ցանկ մը գաբրի երևակայեցեք որ գաթը չդակցնելու համար որբեսի խնայե
դակության միջոցը ինչ որ էր այդ օրերուն գաթը բաղ գխմե եւ իր բոլոր ուդելիքը չորհաց կլա իր զավակը ոտքի ցավ գունենա ոտքը գսկսի թունավորվիլ աստին անտին գտապարի որբեսի ծրի բժիշկ մկտնե թարմանումի համար եւ մինչեւ գհասնի բժիշկին արդեն ոտքը այնքան վնասված էր որ կգդրեն գերացնեն ոտքը սակայն երբ կմեռնի կտեսնեն որ 100 միլիոն դրամ ունի դրամսի ներողություն դոլար ունի 100 միլիոն եւ ինք այդպիսի կյանք մը գաբրի եւ այս օրինակները մեր բատկերը գծոլացնեն որքան հոգևոր կանցեր հարստություն ունենք սակայն մենք մեր առօրյան վերիվայրումներով աղքատիկ վիճակներով մտահոգություններով նեղություններով այնքան խեղդված ենք որ մեր վրայեն հոգևոր ըլլալու ոչ քույնը ոչ հոդը ոչ համը գուկա անուն ունենք սակայն իրականության մեջ հոգևոր ըստ Աստվածաշունչի հոգևոր չենք այս թուղթը թուղթ Պողոսի առաքելույն ար Եփեսացիս կսե այս թուղթը Եփեսոսի մեջ եղած սուրբերուն գրված է ուշադրություն պետք է ունենք որ Պողոս առաքյալի Պետրոսի Հակոբի Հութայի այդ բոլոր թուղթերը նամակները գրված են հավատացյալներուն այսինքն եկեղեցին եւ ցույց կտան այդ օրվա այդ քաղաքի մեջ եղող եկեղեցվո վիճակը պետք գարոդությունը ուրեմն որպես հավատացյալ գրնան գսել որ այս նամակը ինձի ուղված է ես հավատացյալ եմ չէ ինձի ուղված է սկսենք սերդել Պողոս Հիսուս Քրիստոսի առաքյալը Աստծո գամքով Եփեսոսի մեջ եղած սուրբերուն եւ Քրիստոս Հիսուսի հավատացողներուն Պողոս գհավատան որ Աստվածաշունչի ամենեծանոթ բառերեն մեկն է այս ամենեծանոթ անունը Պողոս եւ հավատացյալներ եւ շատ անհավատներ անոր բացմությունը գիտեն անոր բացմությունը իմ բացմությունս է քու բացմությունը դե որովհետեւ ժամանակին ես եւ ցունալ թշնամիներ էինք դիրոջը կորձին դիրոջը եկեղեցին եւ Պողոս լալե առաջ Սողոս էր եւ եկեղեցվո ամենամեծ թշնամին հալածողը եւ Աստված մեծին եւ փոքրին ծրագիր ունի կորձ ունի անոր համար է որ որպես հավատացյալներ մենք շուտով եզրակացնելու
հետևցնելու իրավունքը չունենք։ Եթե մեկը գխմե գծխե, եթե մեկը եկեղեցիեն հերույ է, ուրեմն անիգա վերջացավ։ Եթե Սողոսին հույս կար, ուրեմն անորալ հույս կա։ Եվ այդ վիճակը զիս կտնե արթուն եւ պատրաստական վիճակի մեջ, որբեսի շարունակեմ հոգիներու ցավ քաշել, որբեսի շարունակեմ յետևե ըլլալ որբես անհատ հավատացյալը։ Սակայն այս Սողոսը երբ Պողոս եղավ, գսե Հիսուս Քրիստոսի առաքյալը, Հիսուս Քրիստոսի գողմե ղրգված, Հիսուս Քրիստոսը որպես դեր եւ փրկիչ ջանցած Պողոսը, անոր գողմե ղրգված, առաքյալ, առաքված, եթե գուզեք լրելյան ամեն մեկ հավատացյալ առաքյալ է, առաքյալ ըլլալու է։ Ամեն մեկ հավատացյալ երթալու է մութ անգյունը եւ իր փրկության մասին վգայելու խոսելու է ցայնով եւ լրիվ։ Հիսուս Քրիստոսի առաքյալը, ասիգա մեծակույն բաշտոնն է, որ մեկը գրնա ունենալ։ Ամերիկայի նախագահեն այդ բաշտոնեն շատ ավելի բարձր բաշտոն մնե Հիսուս Քրիստոսի առաքյալ ըլլալ։ Հիսուս Քրիստոսի առաքյալ ըլլալու համար մեկը պետք ունի վերստին ծննդյան փորձառության։ Եվ այդ փորձառությունը Պողոսի կյանքի մեջ պատահեցավ Դամասկոսի ջամփուն վրա։ Եթե Պողոսինը գհիշվի, թե ուր պատահած է, կնշանակե, որ ամեն մեկ անհատ, որ գսե վերստին ծննդյան փորձառությունը ունիմ, պետք է գարենա ասել, թե ուր պատահեցավ այդ փորձառությունը։ Շատեր գսեն, կարևոր չէ թվականը կամ դեղը, կարևոր այդ ունենալն է։ Եթե այդ կան ճակատագրական փամը պատահած է, անպայման դեղը եւ թվականը անմոռանալի գլա, ինչպես որ ծննդյան թվականը միշտ կհիշես։ Ուրեմն այս առաքյալը, անբիդան առաքյալը, հալածող առաքյալը եղավ Աստծո շնորհքով եկեղեցական պատմության մեջ ամենամեծը։ Սակայն որովհետև գհալածեր, որովհետև եկեղեցին սուրբերը գհալածեր, երբ իր կյանքի վերջավորությանն ալ տեսնենք, կտեսնենք, որ ինքն ալ բավական չարչարանքներ, նեղություններ գրեց։ Առաքյալ Աստծո գամքով։ Այսինքն Պողոս իր կյանքի մեջ Աստծո գամքը փնտրած եւ Աստծո գամքը գադարելու փափակը եւ արդորանքը ունեցած է։ Աստծո գամքը։ Աստծո գամքը գսկսի, երբ մարդուն գամքը վերջ կգտնե։ Կարելի չէ մեր գամքերը առաջ մղել եւ միևնույն ադեն Աստծո գամքը գադարել։ Երկուքը հագասական են, որպես հավատացյալ վայել է, որ ամեն մեկս Աստծո գամքը փնտրենք, հասկանանք եւ գադարենք։ Սակայն որքան հաջող դարբեր
ժամանակներու եւ բարականերու մեջ Աստծո գամքը փնտրել մորացության թրված գլա եւ գուզենք ամեն մեկս մեր գամքը գադարել մեր անձերն ալ խապելով թե Աստծո գամքը կգադարենք որովհետեւ մեր գամքերուն մեջ մեր եսը գա որովհետեւ մեր գամքերուն մեջ մեր անձնական նպատակները եւ շահերը կան իսկ Աստծո գամքի մեջ միայն Տիրոջ անունը փառավորել գա անցի կովապանություն չգա անցի հանգիստը անցի պարկը փնտրել չգա այլ միայն Տիրոջ անունը փառավորել գա Աստծո գամքովը Ինչ բաներ կա, որ առօրյա մենք կգադարենք, որոնց մեջ Աստծո գամքը չկա։ Մեր գամքն է։ Եվ անոր մեջ անպայման մենք ցախողության կմատնվենք։ Թերևս ոչ որպես մարդ, որպես ուսանող, որպես աշխատող, սակայն որպես հավատացյալ, անպայման վնաս կգրենք, երբ Աստծո գամքը զանց ըրածենք և մեր գամքովն է, որ գաբրինք, կշնչենք և գվարվինք։ Աստծո գամքովը և գհիշե, թե որու ուղված է այս, հադուկ եկեղեցիմը, հիմա գրնանք առնել Եփեսոսի վիճակը, Եփեսոսի բարական, եթե գտեսնենք, որ նույնություններ կա մեր բարակային, այն ադեն գրնանք 100% ասել, որ այս նամակը ինձի ուղված է, մեզի ուղված է, բայց եթե նույն վիճակները, նույն փորձառությունը, նույն թերությունները եթե չգան, չեմ գրնար ասել, որ այս ինձի համար է ամիջական։ Վերջի վերջո Աստծո խոսքը բոլոր իր զավակներուն համար է, սակայն ագնարգությունս ուղղակի մեզի մեր եկեղեցին ամեն մեկ հավատացյալի համար ըլլալուն է։ Եփեսոսի մեջ եղած սուրբերուն ամենե չարչարված փարը սուրբ փարն է։ Եկեղեցական պատմության մեջ այս փարը անգամներ եւ անգամներ չարչարած են, որտեղ մարդիկ եկեղեցական առաջնորդներ սխալ մեկնաբանած են, սխալ ուզած են մեկնաբանել, որովհետև այսօր, երբ եկեղեցի գսենք, ամեն եկեղեցի չէ։ Շատ եկեղեցիներ ավելի կործագալներն են ներին սատանային եկեղեցվո անվանդակ փոխանակ ըլլալու իսկական Քրիստոսի մարմինը ներկայացնող հավաքականությունը։ Ինչ որ գսեմ ուշադիր մտի գրեք, ամեն եկեղեցի չէ։ Ոմանք կրնան ցավիլ, վիրավորվիլ, սակայն ճշմարտությունը այս է։ Ասկե ամիս, երկու ամիս առաջ, երբ Հայաստան դագավին չէի կացած, երդասարդ մգուկա մեր գիրակնորյա ժողովներուն հայրը պերած էր և հայրը հարցում ուներ, որ իր զավգին, որ իր զավագը ավելի արդուն հավատացյալ մնե, անոր հարցուցած և իր զավագը պատասխանած էր, ճիշտ պատասխանը
ուզեց ավելի հստակ որոշ գիտնալ երկրորդի մնալ հարցնել եւ պաշտամունքեն վերջինձի հարցուց ասավ այս եկեղեցի է անուն մտվավ ես ալսի ոչ ամեն եկեղեցի չէ եկեղեցին փրկվածներն են եկեղեցին գլուխը Քրիստոս ինքն է եկեղեցին գգենա դիրոջը փառքին համար վկայություն մըլլալու եթե դեղական եկեղեցիներ այս չեն ներ անոնք եկեղեցի չեն այլ սատանային ներին կորձակալներն են երբ Աստվածաշունչը գսե ների հոգին արդեն գա ագնարգությունը ոչ թե քինեդուններուն է ոչ թե բորնիկներուն է, որոնք փողոցները կբդդին, այլ ագնարգությունը այն եկեղեցիներուն է, որ եկեղեցի անուն կգրեն, սակայն այդ անվանդակ հազարավորներ կխապեն և կմոլորեցնեն։ Ուրեմն այստեղ երբ գսե Եփեսոսի մեջ եղած սուրբերուն, մեկ երկու վարգյան ժամանակ առնենք և այս սուրբերուն պարը քիչ փորձենք ավելի մանրամասն հասկանալ։ Սուրբերը հավատացյալներն են։ Սուրբերը մենք ենք։ Եվ ձիծաղելի թողչիլլա թեթևի մի առնեք, որովհետև ամեն մեկս Քրիստոսի արյունեն անցած, երբ գաբրինք վերին նպատակներու համար, մենք սուրբեր ենք, գենթանի սուրբեր, և այսօր աշխարհ պետք ունի գենթանի սուրբերու և ոչ թե մեռած սուրբերու։ Ժամանակին Անգլիո պատերազմական նախարարը Քրոմվել պատերազմի մեջ է, պատերազմի մեջ մետաղներու պետք կգա, երկաթի բղինցի պետք կգա, որպեսզի զենք փամփուշտ շինվի պատրաստվի եւ իր զինվորները ղրգեց ըսավ քացեք աչուցախ եւ ուր որ մետաղյա բաներ գտնեք փերեք որպեսզի հալեցնենք զենք զինամթերք պատրաստենք եւ զինվորները քացին աչուցախ փնրեցին կդան փերին եւ ըսավ ասոնքեն ուրիշ բան չմնաց Զինվորները ասին միայն եկեղեցիներու մեջ արձանները մնացին սուրբերու։ Ըսավ փերեք ադոնքալ հալեցնենք սուրբերը թող շրջակայության թրվին ըսավ փոխանակ շենքերու մեջ մնալու։ Հավատացյալները շրջակայության մեջ թրվելու են։ Մեր հավատացյալը լալը միայն եկեղեցաշենքի մը բادرեն ներս իրականանալու չէ։ Այլ մեր ամենօրյա կյանքը անոր համար է որ այն երկերը որ երկեցինք բոլորնալ մեզ գմղեն գհորթորեն որպեսի սրբության կյանքը ապրենք Եթե սրբության կյանքը գաբրենք այդ կյանքի ընթացքին գսկանք գհասկանանք եւ գաբրենք որպես հարուստ հոգեվորապես հարուստ Քիդագից այն հարստության, որ դիրոճմով ունինք և դագավին օրեօր ավելին և ավելին գունենանք և պիտի ունենանք։ Եվ որ գգարտանք, գսե Եփեսոսի մեջ եղած սուրբերուն և այս եվը երբեմն մեզ գշվարեցնե
գխորինք, որ երկու դարբեր խումբեր կան, անոնց գուղե առաքյալը այս նամակը։ Սակայն նույն հավատացյալներու խումբն են, Եփեսոսի եկեղեցին է, նույններն են, եւ ինչ կսե, Քրիստոս Հիսուսի հավատացողներուն, սուրբերը քիչմը գարձեք թե շագերտները գփանա եւ հոն երկրորդ նախատասությամբ հավելյալ բացատրություն գուտա, որ այս Եփեսոսի սուրբերը որոնք են։ Եվ բացատրություն այդ է, որ անոնք են, որոնք Հիսուս Քրիստոսի գհավատան։ Ուրիշի չէ։ Եվ ինչ զարմանալի եւ հաջող ծիծաղելի հավատքներ կան այսօր։ Գարկմը հավատքներ կան, որ մուգին կհավատան եւ մուգին կբաշտեն։ Մենք թագարտներ գտնենք, որ մուգերը օր առաջ սատկեցնենք, ուրվորեն դունի մեջ, եկեղեցաշենքի մեջ մակրվի, ուրիշ տեղեր մուգին կբաշտեն, իրենց պաշտամունքի արարգան մուգն է։ Եվ ինչ նվերներով, ինչ տաճարներ շինած են մուգին, անոր համար անհրաժեշտ է, թե մեր հավատքի ուղղությունը ինչ է, երբ կսե Հիսուս Քրիստոսի հավատացողներուն։ Հիսուս Քրիստոս այն Աստվածն է, որ աշխարհ եկավ մեղավորները փրկելու։ Հիսուս Քրիստոս այն գադարյալ Աստվածն էր, որ անցյալ հավիտենականության մեջ քոյություն ուներ։ Թեև շատ մգրոնքներ գսեն, որ անիգա վարդապետ մներ, ստեղծված էր։ Երբ Հիսուս Քրիստոս անունը գառնենք, անունը գլսենք, պետք է գիտնանք, որ անորքով չափ ու սահման չկա, քոյություն ուներ, երբ աշխարհ չկար, եւ քոյություն պիտի ունենա, երբ հազարավորներ եւ միլիոնավորներ մեկնին այս աշխարհեն, անիգա հավիտենականության հայր է, հավիտենականության։ Անիգա նաև այս երկրի վրա գադարյալ Աստվածը լալով ապրեցավ որպես գադարյալ մարդ։ Գադարյալ մարդ ըսկաց, ցավեցավ, անոթեցավ, դարաբեցավ։ Սակայն այդ բոլորը իմ սիրույս համար ըրավ։ Պետք չուներ ընելու։ Եվ իմ սրդիս մեկ անգյունը կիդակցելու եմ ամեն օր, ամեն վարյան, եթե բոլոր երգիր մոլորագին վրա միայն ես ըլլայի մարդ էյագը, նորեն Հիսուս աշխարհ պիտի կար զիս փրկելու համար, այդքան թանկագին եմ ես։ Կտեսնեք մեր հարստությունը որքան կարևորություն տված է Աստված մեզի։ Հիսուս Քրիստոսի հավատացողներուն այս ցուղթը չէ ուղված անոնց, որոնք գովը կբաշտեն։ Գիտեք, եթե Հնդկաստանի մեջ գովը ջամփեն բիդանցնի, ամեն բան պետք է քարացած վիճակ ունենա, գովը գանցնի։ Ահրելի վիճակ։ Մարդ արարածը օծին, գովին, մուգին
գբաշտե։ Ինչ վիճակի մեջ է մարդ Արարածը։ Երբեմն թերևս հոգևորի ոչ վայել մտքեր գուքան, գսեմ, եթե այս է վիճակը Աստված պետք է գրակ թափե եւ բոլորը այրե։ Ահրելի երևույթներ են, սակայն աչին ցախին նայելու փոխարեն ավելի կարևոր է մենք մեզի նայենք, երբ մենք կսենք Հիսուս Քրիստոսի գհավատանք, այդ վգայության, այդ թավանության յետև նվիրված կյանքը գհայտնաբերվի, երբ կսենք, որ մենք Հիսուս Քրիստոսի գհավատանք, անիգա որքան արժանավայել դեղը ունի մեր կյանքերուն, մեր խոսակցություններուն, մեր որոշումներուն մեջ։ Գիտեք, որ այս սուրբերը իրենց չանքերով սուրբ չեղան, եւ որքան այսօր հավատացյալներ այս ընենք, այսպես թողլա, որբեսի այդ չէ հավատացյալի կյանքը։ Հավատացյալին կյանքը հավատքի հետ կապված է եւ հավատքը չտեսնված բաներուն վրա է։ Ուրեմն եթե տեսնված բաներով փորձեմ հավատքս ավելցնել, այդ անկարելի է, ես իմ վրաս է որ գծիծաղիմ։ Գարնես ինչ որ դերը գադարած է քեզի համար, ինձի համար, գադարած է գադարել աբես։ Մեկ խոսք մնալսենք եւ այսօրվա համար կփավականանանք, այդալ երբ գսե Քրիստոս Հիսուսի հավատացողներուն, այսօր այդ Հիսուս Քրիստոսի հավատացողներուն քրիստոնյա անունը գուտան, սակայն քրիստոնյա անունը իր փովանտագությունը, իր զորությունը եւ իր իմաստը շատ հաճախ գործընծուցած է։ Ամերիկան քրիստոնյա է, Արևմտյան Եվրոպան քրիստոնյա է, մենք, մորցիր Ամերիկան, մորցիր Եվրոպան, մենք, 1700-ամյակ կդոնենք, մենք, ամենահին քրիստոնյա բեդությունն ենք։ Եվ որ Երևան երթակ, անոնք որ կացեր են, թերևս ոմանք տելևիզյոնի վրա դեսած, հրաբարագին վրա խոշոր խաչ մթրեր են։ Եվ խաչին չորս կողմնալ մոմի դեղեր թրեր են։ Եվ գսեն, որ չեմ գիտեր որքան քին վճարած են այդ խաչը տնելու։ Անով պիտի տեսնվի, որ մենք քրիստոնյա բեդություն ենք։ Երանի թե այդ խաչին ծախսված կումարը որպևրուն, որպևայրիներուն բադար մհաց տրվեր։ Անով ավելի գհայտնաբերվեր մեր քրիստոնյա ըլլալը, քան թե հրաբարագի վրա խաչ մդնգելով։ Աստվածաշունչը գսե, որ առաջին անգամ Հիսուսի աշակերտները Անդիոքի մեջ քրիստոնյա անունը
ունեցան, որովհետև անդիոքցիք տեսան այս աշակերտներուն մեջ, աշակերտներուն վրա Հիսուսի Քրիստոսի աստեցությունը, թրոշմը, կործելագերբը, խոսելագերբը, ապրելագերբը տեսան, անով զիրենք քրիստոնյա անվանեցին։ Այսօր հազարավորներ ներառյալ մեր ասկին զավակները քրիստոնյա անունը գգրեն, բայց քրիստոնեության այփուփենը չեն գիտեր։ Սավալի երևույթ է։ Սակայն ավելի ցավալի երևույթ է, որ շատ անհատներ, որոնք վերստին ծննդյան փորձառություն ունին, հավատացյալ են քրիստոնյա անունը գգրեն, սակայն Գաբրին աղքատ փերուշան կյանքը եւ Պողոս առաքյալ այս թուղթովը գուզե ըսել, հիշեցնել, սորվեցնել, թե մենք որպես քրիստոնյա, որպես սուրբ հարուստ ենք եւ այդ կանցերն է, որ քալիք սերդողություններու մեջ պիտի տեսնենք, թե ամեն մեկ սուրբ, ամեն մեկ քրիստոնյա, ամեն մեկ հավատացյալ ինչ կանցեր ունի հոգևորապես։ Եվ շատ հաճախ այս կանցերեն դեղյակ չենք եւ այս կանցերն ալ չենք կործածեր, անոր համար է, որ մեր հոգևոր կյանքերը ջող չեն, ուրախ չեն, խաղաղ չեն, ամեն վարյան դակնու վրա գլանք, ամեն մեկ լուրմը, ամեն մեկ վիճակը մեզ գմդահոգե դակնու վրա գնե, որովհետև մեր ունեցած հարստության քիդագից չենք։ Դերը եթե կյանք տա քալիք սերդողություններու մեջ պիտի փորձենք տեսնել, թե ամեն մեկս ինչ հարստություն ունենք Քրիստոսի մեջ եւ Քրիստոսով։